Կապանում երկու նորակառույց շենք կա, մի անգամ 3, չէ, բայց այն երկու նորակառույց շենքը որ թվին էր, որ եկանք ինչ-որ խնդիրներ կար, չէ, սեփականատերը խնդիր էր բարձրացնում, բայց ես անցնելիս արդեն տեսա, որ պատշգամբներում բնակեցված, այսինքն եթե երբանից են սկսել բնակվել, առնել բնակվել, եթե մարդը խաղաղությանը չվստահի, ոնց կարա գա Կապանում, ուղիղ գծով սահմանից 400 մետր, հա, 400 մետր, լավ 400 թող չլինի, թող լինի 1 կիլոմետր, հա, որ մարդ խաղաղությանը լավ վերջը հիմա Կապանը բանա, սահմանի եզրին է, պռնկին է, եթե մարդ խաղաղությանը չվստահի, ոնց կարա տուն առնի և գա տեղ ապրի, չէ լավ, ինչքան? 450,000 քառակուսի մետր է, որ այդ գներն է գալիս, չէ, միջին գնա։ Դե բա, եթե մարդը խաղաղությանը չվստահի, այդ խաղաղությունը համարի վատը, այդ խաղաղությունը համարի անարժանապատիվ եւ այլն եւ այլն։ Ինչի ոնց կարա գա իր ընտանիքը այդ խաղաղության հենց այսպես ասած էպիկենտրոնում իր երեխեքի ապագան կապի տեղ է, ոնց կարա տենց բան լինի։ Բացառված բան է։ Ամենածանր պահերին շինարարությունը 1 վայրկյան չի հանգեցրել, աշխատել են։ Դե էլ հիշում եմ, շինարարի հետ խոսել ենք այն ժամանակ, սեփական տիրոջ ավելի միշտ։ Հասիկ Կապանում ինչքան ծրագիր ենք արել 18 թվից մինչև այսօր։ Ընթացքի մեջ գտնվողներն ներառյալ շուրջ 16 միլիարդ։ 16 միլիարդ կառավարության ֆինանսավորումը տեղ ինչքան է մտավ։ 9.5 միլիարդ մոտ։ Շատ հայ։ Կապանում շատ։ Դեռ շատ պետք է։ Դե բան նոր մարդկանց հետ խոսելիս այդ եմ ասում, այսքան անում ենք, մեկա ծերը չի երևում։ Պետքա լուծումներն որ պետքա շարունակական աշխատանք լինի, որպեսզի չնայած այդ աշխատանքի վերջը երբեք էլ չի լինում հիմա։ Միշտ էլ ցանկացած բնակավայրում միշտ աշխատանք կա անելու։